մենք ջերմուկում ենք եւ հաղորդումը տալիս ենք ջերմուկից, որն է մեր այցերի նպատակը։ Դուք հիմա շատերդ կարող եք ասել, թե կուսակցությունների գործը հանրապետությունով մեկ կամ սպյուրքով մեկ մանգալը չի, միտինգներն են, երկիր ցնցելն է, մեծ-մեծ խոսելն է, պորոտախոսությունն է եւ օտարի աչքին շատ սիրելի եւ ընդունելի դառնալն է։ Իհարկե մենք չենք ընդունում նման խոսակցությունների բովանդակությունը։ Մենք ես ձեզ ասեմ, որ որոնում ենք կուսակցության մասին կուսակցությունների հայկականության հենքը, կարող ենք մշակութային առումով դարերի խորքն ենք կնում, սինթեզ ենք անում եւ ասեմ, որ մեր ցանկությունն է, որ մենք ունենանք նոր տիպի կուսակցություն, նոր մտածողությամբ, որի մեկնակետը մտածողության եւ հանգուցալուծումը առաջարկող լուծումների Հայաստանն է։ Այդ իմաստով մենք հայաստանակենտրոն ենք, նույնիսկ կարող եք մտածեք, որ հայակենտրոն չենք, հայաստանակենտրոն ենք, որովհետեւ դժբախտաբար հաջորդի մեջ մի ստվար զանգված կա, շատ դժբախտաբար, որ հայաստանակենտրոն չի եւ հազար մի պրոբլեմների մեջ է։ Ես թվում է ժամանակին այդ հարցը գլուցվի եւ դա կապված է որոշ ժամանակով պետականություն չունենալու, նաեւ օտարների կողմից, կոնկրետ Մոսկվայի կողմից հակապետական ուժերին խրախուսելու եւ պետության դեմ հանելու մեջ է։ Սա ընդհանրապես մենք գտնում ենք, որ կուսակցությունը նա է, այն կառույցն է, որը արմատներով խրված է իր երկրի հողի մեջ, մտածողությունը հայ մշակույթի մեջ է, քաղաքական լուծումները հայաստանյան քաղաքական քաղաքագիտական մտքի մեջ։ Եվ ինչու ջերմուկ, որովհետև սա ասեմ, որ մեզ մնացած տարածքի իմաստով փոքր երկրի մեծ հրաշալի անգյուններից մեկն է, ինչպես մեր հարգիչն ասում, ջրերի հայրենիքը, եթե Գյումրին կամ Գումայրին հաշվում են Հայաստանի հայրաքաղաքը, հա, Երևանը մայրաքաղաքը, այստեղ հարցը առաջանում է Ջավախտն, ինչ է, բայց բոլոր դեպքերում, ուրեմն մեր հարգիչտի ասելով, սա էլ ուրեմն այն քաղաքն է, որտեղ Հայաստանի ջրերն են, իսկ որտեղ ջուր, այնտեղ կյանք, հանքային, հանքստավայր եւ այլն եւ այլն։ Հիմա լիրիկական կողմը թողենք, ասեմ, որ մենք կանգնած ենք այն վայրում, որտեղ այն հայրենիքի ուրեմն պատվով հուշա քարերի այդ ուրեմն հուշապատն է սարքած, գեղարվեստական լուծումով փայլուն, չափազանց հայկական դուֆքարերով եւ հերոսների պատկերներով եւ այլն եւ այլն։ Այս մասով խաչքար ամեն ինչը տեղն է, գեղարվեստական լուծումը շատ լավ է եւ այսպես այստեղից ուզում ենք երկու բան ասել ձեզ։ Իհարկե մենք գիտենք, որ ջերմուկը հայտնի է իր հանքային ջրերով, հանքստավարով եւ այլն, բայց դժբախտաբար այսօր ջերմուկը հայտնի է նաև մեր հայրենիքի վրա բռնադատության եւ սպառնալիքի այդ հատուկ կետերով։ Ես ուզում եմ հայրենիքն ասել հետեւյալը, որ Ադրբեջանի սիրված ուժերի կողմից ջերմուկի ուրեմն ուղղությամբ հանրապետության տարածքի ներթափանցումը, որը կատարվել է ռուսների խրախուսանքով, հավանաբար նաև Պուտինի թելադրանքով եւ հրամանով, վստահ եղեք, առանց ռուսների չի եղել եւ առանց Ղարաբաղյան կլանի իմացության չի եղել այդ բոլորը, ուրեմն այսօր սպառնալիքի տակ է այն իմաստով, ինչպես որ Սիրիայի Գոլանի բարձուններն են։ Ես ահատուկ եմ զգուշացնում ձեզ, լավ չեմ հիշում, 67 թե 76 թվականին, երկուսից մեկն է, Իսրայելի բանակը ներխուժեց սիրական պետական սահման, գրավեց Գոլանի բարձունքները, ջրի աղբյուրներն են, ովքեր որ գիտեն, ուրեմն Իսրայելի խմելու ջրի եւ ռոքելի ջրի հիմնական աղբյուրները հենց Գոլանի բարձունքներից են, Սիրիայի տարածքը գրավել է եւ այնքան ամրացել, որ մինչեւ հիմա Սիրիայի բարակայով այլ երևի թե վերադարձնելու մասին խոսակցություն չի էլ գնում։ Դժբախտություն կամ չգիտեմ ինչ ասեմ, ողբերգություն նրա մեջ, որ
ես ընդհանրում եմ Ադրբեջանի իշխանությունները հենց Գոլանի ուրեմն տարբերակով մտել են Ջերմուկի դիմաց եւ բարձր ինչ նկատի ունեմ։ Դրա համար մենք որպես համահավաք հայություն թքելով 5-րդ Չարասյան ուրեմն քթին ու մրթին հայության մասին է խոսքով դեր, որ 5-րդ Չարասյան վրա է ռուսների գործակալական ցանցի ուրեմն արհամարելով Գարեգին ուզուրպատորի եւ նրա դրածո մարիոնետի հակապետական ռուսաս սպասարկող Ադրբեջանի շահավետ տեսակետները, մենք աշխարհում ենք պետք է մտածենք, որ հանգարց այն բարձունքները լեռանեն հատվածը, որտեղ ադրբեջանցիները ամենամոտիկ և սպառնալից ձևով են տեղավորվել, չառաջանա Գոլանի բարձունքների տարբերակը, տասնամյակներն անցնեն եւ այդ դիրքերը մնան։ Այսօրվանից պետք է մտածել այդ հարցի լուծման ուղղությամբ, ուրիշ ոչ մի տարբերակ չկա։ Ես ենթադրում եմ, որ եվրոինտեգրման Հայաստանի ատլանտյան, եվրոատլանտյան քաղաքական ազդակների ուժեղացման հետևանքով ադրբեջանցիները մի օր այդ տարածքը թողելու են չքվեն եւ Գոլանի բարձունքների տարբերակը չի լինելու, բայց եթե դա չստացվի, Հայաստանի բանակը պատրաստ պետք է լինի ռազմական գործողությունով ազատի այդ տարածքը անպայմանորեն։ Դա սպառնալիք է մեր պետության եւ մեր արժանապատվության դեմ։ Եվ այդ իմաստով մենք պիտի լինենք միակամ, առանց Հայաստանի անկախ պետականության նման հարցեր չեն լուծվելու։ Դրա համար պետք է թքենք բոլոր նրանց վրա, ովքեր սպասարկում են Ռուսաստանի շահերը, որը նույնն է թե Ադրբեջանի շահերն են։ Ես նկատի ունեմ հայության ուրեմն շարքերում եղածները, իհարկե լավ կլիներ դրա մասին չխոսեինք, բայց փաստ է, որ մենք այդ իմաստով ուրեմն այդ սեգմենտ ունենք, ռուսականացած հայություն, որը նորմալ հայ է, մեզ հետ նստում է, մեզ հետ բաժանում, մեզ հետ խոսում այս տեսով, բայց մտածողությամբ ռուսականացել է, շահերի իմաստով Պուտինի կամակատար ռուսակոծությունն է։ Հիմա ես ձեզ ուզում եմ հիշեցնել մի խնդիր, արդեն ցույց տալ ուրեմն Նժդեհի մի հայտնի խոսքը, որը շատ իմաստուն է և շատ պետ չի կարևանանել, օրինակը բերել վերացականորեն կոնկրետ խոսքը Նժդեհինն է, և այնտեղ է, որ իմ հոգին, ասում է Նժդեհը, ցույց ենք տալիս կարդա, ունի 2000 հենարան, առաջինը հայրենիքն է, երկրորդը աբատը։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը ձեզ հուշում է հետևյալը. Դուք գիտեք, որ Աստված երեք թիվն է սիրում, չէ՞, Հայր որդի, ուրեմն Հայր Աստված, Սուրբ Հոգի և ուրեմն երեքն է ստացվում, մի խոսքով դուք դա գիտեք, ուրեմն Նժդեհի ասածի մեջ, այդ երմիաստության մեջ ինչ-որ ման պակաս է, հայրենիք և ուրեմն քրիստոնեական հավատ, ես կավելացնեմ հետո, դրանց սինթեզը պետականությունն է, հա, Նժդեհը ասում էր իմ հոգին ուժեղ է, որովհետև հենարան է հայրենիքը և հավատը, իսկ դուք գիտեք, որ Նժդեհը իսկական քրիստոնյա է, հայ քրիստոնյա, իմ եկեղեցի դավանանքին նվիրված և այլը, եթե Աստված սիրում է երեք թիվը, ասեց ինչի համար, ուրեմն հիշեք, որ պետականությունը երևի թե Նժդեհն ուզում է ասել, ժամանակ չի ունեցել ասել, ուրեմն քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը ավելացնում է պետականությունը, մենք պետք է ունենանք պետականության խնկարկելիք մտածողություն աշխարհով մեկ, և մենք չափորոշիչը պիտի լինի, ով սիրում է Հայաստանի պետականություն անկախ այդ օրվա իշխանությունից, նա հայ է, եթե չէ ինքը մտածելու խնդիր ունի, արմյաշկա եթե չէ մնացած ինքի դի, և մենք յուրականչուրս պետականություն դավելու իրավունք չունենք, եթե մենք ունենանք այդ հզոր պետականությունը, բոլոր հարցերը կլուծենք, չէ կարացնեմ, ինչ ասեմ, երջանիկ վիճակ կլներ, եթե այս խնդիրը չունենայինք, բայց Ջերմուկից ուզում ենք ասել, որ մենք խնդիրներ ունենք, որոնք պետք է լուծել, և առանց պետականության այդ հարցը չի լուծվելու, ռուսների պարագայով բացարձակ չի լուծվելու, վստահաբար Ռուսաստանի հետ ինչքան հեռու, այնքան Աստծո մոտ եք, նկատի ունեցեք, եւ ես էլ ասեմ, որ մենք առաջ, դուք գիտեք, որ
ուրեմն 4 զուսակցություններ ներկայացրել են Եվրոինտեգրման վերաբերյալ հանրակրեի տեսակետ, ներկայացված է, ասված է, մենք գնում ենք այդ ուղղությամբ, եւ ինչքան գնանք, այնքան կզարգանանք մեր տեղական հողի վրա, այնքան կուժեղանանք, եւ խաղաղությունն ու հզորությունը կգա Հայաստան։ Հաջողություն ձեզ, հաջողություն Ջերմուկին, համբերություն, բայց այդ համբերությունը չվերածվի Գոլանի բարձունքների համբերությանը, ասեն տասնամյակներ, ոսոխ ամրանա, ամրանա, որ նույնիսկ հետո դառնա գրեթե ամնարին ազատագրում է։ Ուրեմն պատրաստվեք հետագա գալիք մարտերի, բայց առաջինը գալիք մարտերի համար պետք է ամրացնել պետականությունը, պետական իշխանությունը եւ հզորությունը պետական։ Այսքան է, ստեսություն ձեզ, մենք ձեզ հետ կհանդիպենք տարբեր տեղերում, կներկայացնենք նորից ազգային պետական խնդիրներ եւ այլն։ Ստեսություն ձեզ, հաջողություն Ջերմուկի ուրեմն մեր քաղաքացիներին, հայ հանդիստացողներին։ Ուրեմն գոտե բնդվեք, Հայաստանը գոտի է կանգնում, Հայաստանը հզորանում է, եւ ինչքան ուժեղանար Մոսկվայից լուտանքների տարափը Հայաստանի առջև, իմացեք, որ մենք այնքան ուժեղացել ենք, ինչքան շատ կլինի, այնքան մենք ավելի ուժեղացել ենք։ Հանդես որ Ավետի Գիսական ասում էր մի բան, որ ես լավ բերեք ասեմ, ասում էր, որպեսի ուրեմն ապրի եւ հզորանա Հայաստանը, պետք է փորձանվի Թուրքիան եւ Ռուսաստանը, իհարկե Թուրքիայի հարցը, արևմտյան Հայաստանի հարցը մենք այլևս առաջիկան չենք կարող դնել, բայց որպեսի Հայաստանը զորանա, պետք է փորձանվի Ռուսաստանը եւ ռուսական ծերը Հայաստանը։